Ինչ ակնկալիքով է գնում ընտրություններին? Ակնկալիքը շատ պարզ է, բազմիցս խոսել ենք դրա մասին, ուզում եմ ավելի հերվից գալ. Խնդրեմ. Նոյեմբերի 10-ից հետո Հայաստանում սկսվել է ներքաղաքական ճգնաժամ, այսինքն եղած առողջապահական եւ հետպատերազմյան հումանիտար ճգնաժամին գումարվել է նաեւ քաղաքական ճգնաժամը, որովհետեւ բոլոր ուժերը պահանջում էին փոփոխություն, վարչապետի հրաժարական եւ ցույցեր, փողոցները փակ, վրաններ, աննազանդության ակցիաներ, խորհրդարանի շենքը գրավվեց, կառավարության շենքը գրավվեց, կառավարական տները գրավեցին, քրեական գործեր եւ երկիրը մխրճվել էր ներքաղաքական ճգնաժամի մեջ նաեւ. Ինչու չհաջողվեց արտախորհրդանական ընդդիմությանը հասնել որևէ արդյունքի? Բազմաթիվ պատճառներ կան այդ պայքարի իմաստով, որ ինչու չէ ստացվում, բայց մի բան ակնհայտ է, որ ամենաֆունդամենտալ պահն այն է, որ ժողովուրդը այդ ցույցերի մեջ չտեսավ հույս փոփոխությունների։ Ժողովուրդը դրա մեջ տեսնում է ետ գնալու ինչ որ հնարավորություն, այսինքն ետ հեղափոխական Հայաստան գնալու։ Մեր ժողովուրդը չի ուզում գնալ ետ հեղափոխական Հայաստան։ Սա ուսումնասիրության արդյունք եմ ես ձեզ ասում։ Եվ ընդդիմությունը, այն ընդդիմությունը, որը որ փողոցեր փակել, պետք է դա իմանար։ Մյուս հանգամանքը ինչու չի ստացվում, որովհետև ժողովուրդը գիտի, որ այդ հավաքված մարդկանց լիդերը ով է։ Եվ եթե այդ լիդերը իրանց հետ չի գալիս քնի ասֆալտի վրա, չի գալիս այդ վրաններում ապրի, չի գալիս ճնշումների ենթարկվի այդ նույն տեղում, հետեաբար չէր կարող դա հաջողություն ունենալ։ Եվ ակնհայտ էր, որ դա անհաջող մի ձեռնարկ է, եւ չգիտեմ, երբ որ հայտնվեց այդ ցույցերի տեղը Սաշիկ Սարգսյանը, չգիտեմ, էլի մարդիկ, ովքեր նախկին իշխանության կարկարում դեմքեր էին, ակնհայտ էր, որ անգամ ես սկսեցի կասկածել, որ նպատակային այդ այսպես կոչված այդ շարժումը ինքը տանով տարվում է ձախողման։ Ո՞վ է տանում նպատակային ձախողման։ Չի կարող ասել, ակնհայտ բաներ կա, դա չի կարող միամիտ ստացվել։ Դե այդ ակնհայտ բաները, եթե մեզ համար ակնհայտ է, հա, եւ ժողովրդի համար ակնհայտ է, բայց դրա կազմակերպիչների համար ակնհայտ չի, որ եթե դու դա անում ես, դու ձախողում ես այդ շարժումը, մեկ, դու ուժեղացնում ես Նիկոլ Փաշինյանին, երկուս։ Հատկապես այնտեղ փորձառու քաղաքական գործիչներ կային, որոնք դժվար թե վերլուծած չէին։ Փորձառու, բայց ի՞նչ փորձառու։ Օրինակ մեկը ունի հաջողության պատմություն, անգլերեն ասած այդ success story-ն ում տակ կար։ Մեզի սկզբանը եղել է քաղաքականության մեջ ով ունի հաջողության պատմություն Հայաստանում։ Քաղաքականության մեջ գիտեք քիչերը ունեն հաջողության պատմություն, բայց ուզում եմ ասեմ, գոնե այդ կազմակերպված process-ի մեջ նրանք, ովքեր երևում էին առաջին հայացքից, առաջին տեղում, հա, այդ երևացող հատվածը չուներ այդ հաջողության պատմությունը, որ որևէ ձևով ասենք դուք փորձառու եք, երբ որ դու անում ես նույն բաները, նույն խնդիրները լուծելու համար, հա, ու միշտ ձախողում ես, այդպես պետք է փոխես մեթոդաբանությունը։ Եվ հետո առաջին պահից ես սկսած ես ասել եմ հետեւյալը իրենց։ Տվեղեր է առաջարկներ, որ եկեք համագործակցենք։ Ես ասել եմ, դուք ուզում եք Նիկոլին հերացնել Նիկոլավարի, դա չի ստացվելու։ Ես այն ժամանակ այդ process-ին չեմ մասնակցել եւ այն ժամանակ եմ մտածել, որ դա պետության ներքին կայունության խաղաղության համար վտանգավոր process է, եւ հիմա էլ չեմ կարող նման բանի մասնակցել եւ ավելին ուզում եի ասել, որ նաեւ ասացի, որ Նիկոլավարի Նիկոլին չեք կարողանալու հանել, եւ ասացես եղավ։ Եվ իրանք հիմա բոլորով ասացին, որ մենք բացառում ենք, որ ընտրություններին կմասնակցենք Նիկոլի կազմակերպած։ Նիկոլը մնա ԺՊ, մենք ընտրություններին մասնակցենք, ձեռ է կառնում, բան, հիմա բոլորը մասնակցում են այդ ընտրություններին։ Այն ինչին, որ իրանք բացառում էին, այն ինչին, որ իրանք ասում էին, բա Մարուկյանը ինչի է բան անում, ասում թող ընտրություններ լինի, մենք չենք մասնակցելու, բան, բայց ու՞ր եք մասնակցում։ Սկզբունք չունեք, ո՞ր ձեր խոսքը չեք հարգում, ի՞նչ եք մասնակցում։ Մեկ ասում է հակասահմանադրական անդրություններ են, մյուս ասում է հակասահմանադրականը, որ ԺՊ-ն է, բայց ասենք 18 թվականին ԺՊ-եր ծայն չէին հանում, դե ռեյտինգը բարձր էր, վախում էին խոսակ, թե ուզեմ ասել, ես որևէ իրավիճակում չեմ կաշկանդվել, հա։ Դուք ո՞նց եք վերլուծում, ինչի են մասնակցում։ Ինչի են մասնակցում։ Այո։ Ես ամբյոնից եմ ասել, ես ամբյոնից ասել եմ, որ առաջարկում եմ պաշտոնապես նախկին իշխանության ներկայացնել Ռոբերտ Քոչարյանից մինչև Սերժ Սարգսյան դուրս գալ այս process-ից, եթե դուք ուզում եք Նիկոլ Փաշինյանը այլևս չլինի վարչապետ։ Եթե դուք լինեք process-ի մեջ, դուք վերարտադրելու եք Նիկոլ Փաշինյանին։ Ձեր մասնակցությամբ ժողովուրդը կկոնսոլիդանա Նիկոլ Փաշինյանի մոտ, ինչու, որովհետև երկբևեր եք դուք դարձնում ձեր քարոշչամեքենաներով, ասում եք մենակ մենք ենք։ Չէ ուզում Նիկոլին, ընդդրի Քոչարյանին։ Չէ ուզում Քոչարյանին, ընդդրի Նիկոլին։ Ամբողջ մեդիան, որ իրանց տիրապետության տակ է, այդ ձևով է քարոզում։ Իրանք չեն ասում, որ կա Էդմոն Մարուկյան։ Այդ եթերները փակ է Էդմոն Մարուկյանի համար։ Եվ այդ ճանապարհով մարդկանց անայլ ընտրանք են թողնում,
հույս ունենալով, որ այդ անայլ ընտրանկության մեջ ինչ-որ հաջողություն իրանք կունենան։ Բայց ես ձեզ ասեմ, այդ անայլ ընտրանկության մեջ հերթական ֆիասկոն է գրանցվելու։ Բնականաբար սա վերջնական դատավճիր չեմ ես ձեզ ասում, որտեղ մենք էլ մեր քարոշության շրջանակներում որպես երրորդ ուժ ներկայանալու ենք եւ ցույց ենք տալու, որ ժողովրդն այնպես չի, որ դուք կրակն եք ընկել թալանչիների եւ ազգակործան պատուհասների ձեռքը։ Դուք կրակը չեք, դուք իրանց գերին չեք, դուք կարող եք ընտրել երրորդ ուժին եւ այդ երրորդ ուժը մենք ենք։ Դուք համաձայն չեք, որ երկբևեր է լինելու եւ երկու ֆավորիտներ են լինելու, ֆավորիտ ուժեր երկու։ Ես կարծում եմ դա արդեն ապականվել է, որովհետեւ եթե օրինակ Սերժ Սարգսյանը առանձին դաշինք չստեղծեր, միգուցե այդ այդպես սպիտակը եւ սևը դες բևերներ դառնար, բայց իրենք չթողեցին, որ իրենք երկու բևեր ունենան։ Այլևս երկու բևեր չկա։ Կա Նիկոլ Փաշինյան ու կան բազմաթիվ ուժեր, այդ ուժերից մեկը Քոչարյանն է առաջնորդում, այն մյուսը Սերժ Սարգսյան, Վանեցյանն է առաջնորդում, այն մյուսը Շիդեմով առաջնորդում։ Մենք հենց ասենք ժողովուրդ ջան, լավ, այդ երկու ուժերն էլ, մեկը ձեր կյանքից 10% է տարել, այն մյուսը տարելա մնացած տոկոսը։ Նկատի ունեմ 30 տարվա Հայաստանի պետականությունից 10%-ը ղեկավարում է Նիկոլ Փաշինյանը։ Այն 90%-ն 27 տարին, այսինքն 30 տարվա ղեկավարել են նախկինները։ Հիմա դուք դժգոհ էիք այդ 27 տարիներից, դրա համար արել եք հեղափոխություն, մերժել եք այդ ժամանակաշրջանը, բայց այս 3 տարիների ընթացքում դուք 10%-ով ձեր կյանքը չի լավացել։ Հետեաբար երկու փորձած վատի մեջ չպետք է ընտրեք իրանցից մեկին։ Դուք պետք է ընտրեք նորը, նոր հնարավորություն բացողը։ Եվ այդ նոր հնարավորություն բացող ուժը մեր ուժն է այս պահին։ Ես ոչ թե ես ներկայացնում այդ ուժը դրա համար եմ ասում, ես բոլոր ուսումնասիրություններով եմ ասում։ Եվ վերջին հաշվում եկեք մի հատ օրինակ ասեմ ուղղակի։ 12 թվականին ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, մեր քաղաքացիները ինձ տվելա մի մանդատ։ Վանաձորից ես ընտրվել եմ ազգային ժողովի պատգամավոր։ Ես այդ մի մանդատը ժողովրդի տված այնպես եմ օգտագործել, որ 5 տարիների ընթացքում 5-րդ գումարման խորհրդան դարձել եմ ամենաակտիվ պատգամավորը, ամենաշատ օրենսդրական նախաձեռնություններով, հարցերով, ելույթներով, ամենաանկաշկանդ, ամենասկզբունքային, ամենաանկեղծ, ազնիվ, ոչ մի կոռուպցիոն գործարքի մեջ չհայտնված եւ այլն եւ այլն։ Դրանից հետո ժողովուրդը գնահատել է դա եւ տվել է 3 մանդատ։ Երկդաշինքի կազմում Լուսավոր Հայաստանը այլևս որպես ուժ ստացա 3 մանդատ։ Որից հետո էլ ժողովուրդը տվել է մեզ 7 մանդատի ձայն 18 թվականին, բայց քանի որ համակարգը այնպեսին է, որ պետք է հակակշռվել բոնուսներով, մեր 3 մանդատ, 7 մանդատը դարձել է 17-18 մանդատ։ Հիմա այս փուլում ժողովրդի մեզ վստահած հատվածը մենք չենք ձախողել։ Ամեն ինչ հայամարության մեջ չի, որ ասենք, բայց ես ինչի պետք է անցնեմ։ Մենք պետք է անցնենք հենց դրա համար, որ մեզ ինչ տվել են, մենք չենք ձախողել։ Ում ինչ տվել եք, որ ձախողել, ամեկին իշխանություն եք տվել, ձեզ եք թալանել։ Այն մյուսին տվել եք իշխանություն, ձեր երեխեքին տարել է ազգակործան մի process-ի առանց հասկանալու ուրա գնեմ, ինչ ա ուզում անի։ Եվ հետևաբար դուք պետք է որոշում կայացնեք։ Ինչ եք ուզում մեր կյանքից, վերջին հաշվով ու՞ր ենք գնալու, ու՞մ հետ ենք գնալու, ո՞նց ենք գնալու։ Դուք շատ պատկերավոր գրել եք, որ ձեզ են ընտրելու, որովհետև մերժում են մութ անցյալը եւ դժգույն ներկան։ Հիմա բայց այս մութ անցյալն ու դժգույն ներկան մի ընդհանրություն ունեն, այդ երկու ժամանակաշրջանում էլ ձեզ համարել են իշխանությունների գրպանի ընդդիմություն։ Ինչու՞։ Մեզ չեն համարել իշխանությունների գրպանի ընդդիմություն, ընդդիմադիր դաշտում եղել է պայքար մրցակցություն։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը առանձին էր հանդես գալիս, նա ուզում էր ոչնչացնի բոլոր ընդդիմադիրներին եւ բոլորին պիտակավորում էր։ Նիկոլ Փաշինյանը այն մարդն է, որ եկել է Վանաձորում իմ պատուհանի տակ սելֆի է արել, ասել է՝ «Էդմոն, ես ձեր քուչում եմ, ուր ես»։ Հետո ամոթից ջնջել է։ Եվ այդ ամբողջ քարոշչությունը, որ գրպանի, չգիտեմ ինչի, բան, կներեք, ես չեմ, չէ՞, թերթ ունեցել։ Ես չեմ, չէ՞, թերթով ապրել, թերթում հոդվածներ գրելով։ Ես փաստաբան եմ եղել։ Եվ բոլորին ճանաչել են։ Եթե լինեի ինչ-որ մեկի գրպանում, հիմա հենց հիմա կլինեի ինչ-որ մեկի գրպանում։ Հիմա կամ պետք է Նիկոլի գրպանում լինեի, իր դաշինքի ցուցակով մասնակցեի, կամ էլ նախնին իշխանության գրպանում լինեի։ Ոչ ընդեղ են, ոչ ընդեղ են, բայց չեղա որ։ Նույնիսկ երբ որ Նիկոլ Փաշինյանը դա եմ ասում, հիմա նախնիներն ի՞նչ ասում։ Միանգամ ասում են Էդմոն Մարոյանը, Նիկոլ Փաշինյանի ինգերն է, իր հետ է դաշինքում ա եղել, իրան մի ընտրեք, եկեք մեզ ընտրեք։ Բայց ժամանակին ասում են, որ ենք դաշինքը կառավարվում է կոնկրետ անձի կողմից։ Դե դա այնքանով է հիմարություն, որքանով որ նաև ասում են, որ հեղափոխությունը Սերժ Սարգսյանն էր կազմակերպել։ Գիտեք, ասենք, բանա, կոնսպիրոլոգիաների բանա, Սերժ Սարգսյանը հեղափոխություն էր կազմակերպել, որ իրան դատ են, աղբորը դատ են, աղբորը այնյուս աղբերը ռոզիսկի տակ լինի, տղաներին դատ են աղբոր բան։ Հասկանք, այնքան հիմարաբանություններ կա մեր հանրային տիրույթում։ Հեղափոխությունը մեր ժողովուրդն է, մեր ժողովուրդը զզվել է այդ համակարգից։ Դրսի ուժերի ներգրավվածության չեք հավատում։ Ոչ, ոչ, ի՞նչ դրսի ուժեր։ Ի՞նչ դրսի ուժեր։ Հայաստանի հեղափոխությունը սպոնսոր չունի,
անսպոնսոր հեղափոխությունը Հայաստան ներդրում չի եղել։ Քաղաքական շահեր, Ղարաբաղի խնդիր։ Ղարաբաղի խնդիրը միշտ մեր առաջ ճառացած է եղել։ Հիմա ասել որ երբ որ չի եղել պատերազմ, երբ որ չի եղել պատերազմ, ուրեմն այդ ժամանակ ամեն ինչ լավ է եղել, դա էլ է սխալ մտածում, ինչու՞, որովհետև երբ որ չի եղել պատերազմ, մենք ինչ ենք արել։ Մենք մեր խրամատները խորը փորել ենք, մենք մեր գետնատնակները լավ կառուցել ենք, ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ չի արվել։ Չի արվել դա 27 տարի նորմալ, չի արվել դա ինձ հետո 3 տարի, եւ որից հետո եղել է մեծ պատերազմ եւ կորցել ենք, այն ինչ որ կորցել ենք։ Ես չեմ կարող դառնալ որևէ կոմի փաստաբանը այս իմաստով։ Բայց ես ինչ եմ ասում։ Ես ասում ժողովուրդ ջան, իրը մեն մեկն էր մեկին ասում, դու դավաճան ես, հողատու, կապիտուլյանտ։ Նայն անց ասում, դավաճան դու ես, հողատու, կապիտուլյանտ դու ես։ Ես մեջտեղում կանած ասում եմ, եկեք փաստահավաք պարիտետային խումբ ստեղծենք, քննենք։ Սաղ փաստերը հանենք ջրերը, փաստը չեն կարող կեղծել։ Այնքան փաստ կա, չեք պատկերացնի։ Կեղծ աննալա դա ծածկել, ով ուզում է լինի իշխանություն, ծածկա դմբ ձև չկա։ Առաջինը նախկին իշխանությունները ՀՀԿ-ն հայտարարել, որ մենք դեմ ենք դրա ստեղծմանը։ Հետո էլ Փաշինյանը հայտարարել, որ չենք ստեղծի, դա օրենքին հակասում է, համանդրությունը չի դեմ ինչ բան, ման, այդ վերջի անգամ էլ ասանդրությունից հետո կանենք։ Մինչև էլ ասավ դե գնանք ընտրության, թող ժողովուրդը որոշի ով է մեղավոր։ Ժողովուրդը դատավոր չի։ Ժողովուրդը որոշում ով է իշխանությունը։ Ժողովուրդը չի որոշում ով է մեղավոր։ Ով է մեղավոր ժողովուրդը կարող է որոշել, եթե կան ապացույցները, որ ժողովուրդը գիտի, տեսել է, կարդացել է, տեղյակ է։ Այդ ապացույցները կարող է հաստել ժողովրդին, եթե կլինի այդ քննությունը։ Եթե չէ, ժողովուրդը ո՞նց կորոշի ով է մեղավոր։ Այս գորգորոցի ես հայոյանքների մեջ է ժողովուրդը որոշելու։ Բնականաբար այդ ժողովուրդը չի կարող բան որոշել։ Հետևաբար ես ոչ նախկին իշխանությանը հիմա կարամ որևէ բանով այս թեմաների մեջ արդարացնեմ, ոչ է գործողին։ Ուզում են իրանք որևէ ձևով արդարանան, պետք է քննություն լինի։ Եթե երկուսն են դեմ են քննությանը, երկուսն են մեղքեր ունեն։ Մեկը շատ, մեկը քիչ, բայց նաև գիտեք, այստեղ ես ավելի շատ չեմ գնում այն ճանապարհով, որ բռնենք, դատենք, կախենք, բան դրա համար քննենք բան։ Ես ուզում եմ որպես հայ մարդ, ում տղան 14 տարեկանա, 4 տարի տարու հետո բանակա գնալ։ Ես ուզում եմ, որ մենք մեր սխալներից դասեր քաղենք։ 2018-ի հեղափոխության ընթացքում դուք ջանք չէիք խնայում Սուրանկյունները հարթելու, երկու հակառակ բևեռներին հաշտեցնելու, ինչու՞։ Որովհետև վախենում էի, որ մարդիկ կմեռնեն փողոցներում, տանկերը դուրս կգան մարդկանց վրայով կանցնեն, մարդիկ կգնդակահարվեն փողոցներում, վախենում էի, որ երկիրային կարգի կարող խառնվել, որ սահմանում խնդիր ունենանք, եւ ուզում էի, որ այդ իշխանապողությունը տեղի ունենա խաղաղ երրորդ ճանապարով։ Եվ այդ է եղել իմ մտահոգությունը։ Այն ժամանակ ձեր առաջարկած եւ հետո այդ ողջունել եմ երկու կողմերին էլ, որ բավարար խոհեմություն են դրսևորել, թե Սերժ Սարգսյանի հրաժարական իմաստով, թե Նիկոլ Փաշինյանի հանգիստ հանդարտ այդ անցնցում իշխանապողությունը կազմակերպելու, այդ երկու անգամ խորհրդարանի ընտրություն բան, վերջինաշով մարդիկ եկան մտան խորհրդարան, այդտեղ բռնություններ կարողա լինել, այդ նույն Էդմոն Մարուկյանների իր անկերների, այդ դռների մոտ կանգնած պահում ժողովրդին, որ այդ պատգամավորների նկատմամբ վրեժ խնդիր չլինեին, այդ նույն պատգամավորները իրենց անուն ազգանունները պոկել էին դռների վրայից, որ չերևար ում դռներն է, որ ժողովուրդը չմտնի այդ դռները, Էդմոն Մարուկյանները այդտեղ կանգնած պահում, որ տերոր եւ բան չլինի, այսպես ասած, եւ ամեն ինչ արել են, որ ոչ մի կաթիլ արում չթափվի, բայց հեղափոխությունը ողջունել ենք, որովհետեւ մենք կոնսենսուս ենք ունեցել Դաշինքում, որ Սերժ Սարգսյանը չպետքա երրորդ ժամկետ ստանձնի, բացառը չպետքա ստանձնի։ Քննարկում ա եղել, թե ինչ ստրատեգիա կիրառվի, այդտեղ ա եղել տարբերությունները, որ օրինակ ասենք, չեմ ռադիոտուն գրավել կամ չեմ փողոցը այսպես անել, ես եւ Արամը ուրիշ ձևի, ուրիշ հայացքների մարդիկ ենք, մենք ուրիշ ձևի ենք տեսել, հիմա այդպես ա, ինչ կա։ Եվ ես չեմ էլ ինձ հազար անգամ հարցրել են, երբ որ հեղափոխությունը պոպուլյար էր, այսպես կոչված։ Ես այն ժամանակ էլ չեմ ասել, որ ես փոշմանել եմ իմ որոշումների համար, այսօր էլ չեմ փոշմանել։ Հիմա էլ այսօր էլ էին փողոցները փակել, այսօր էլ էին շենքերի մոտ մտե շենքեր գravel բան։ Ես երբեք չեմ գնացել արկածախնդրության, ես ուրիշ աշխարհայացքի մարդ եմ, ես ավելի համակարգային մարդ եմ։ Հիմա Արամ Սարգսյանի հետ ձեր հայացքները համընկնում են։ Հայացքները երևի թե չէ, բայց ընկերությունը այո, Արամ Սարգսյանը իմ լավ ընկերն է։ Տեսեք, դուք ասում եք սկզբունքային եք, ազնիվ եք, բաց եք աշխատում, բայց ձեզ մեղադրում են վճռականության պակասի համար։ Մի անգամ կատակով արձագանքել եմ, ասեցի, ինչ եք ուզում, ուզում եք շենքեր գրավենք, մարդիկ պատանդ վերցնենք, ինչ անենք։ Այսինքն վճռականությունը պետք է հասկանալ, ինչի մասին է խոսքը գնում։ Շենքեր չէ, բայց օրինակ ազգային ժողովի ամբիոնը գրավելու մասին առաջարկ։ Բայց ինչա տալիս ամբիոնը։ Ասենք ես ազգային ժողովի առնվազն օրենքի ընդունում տապալելու։
Da, nu știu tapal în morenchintun. Ies azgen jovi ca una care corenchi, o să sem guruem, să ne sem. Samana drucian, samana draghete. Mi-a tezi niciun mecanism de mi-a câmbac sun, da, imbre ca vara câmbac sun, ori ele cam cam harța pândumov, am văzut auțian harța de re, care va lucea în antami. Mi-a câmbac sun. Հասկանալի է, դուք հրապարակ Չկա մեխանիզմ, որ ես չեմ օգտագործել։ Դուք նաև հրապարակել եք ելույթների թիվը ձեր խմբակցության անդամների։ Միշտ հաշվետվություն ենք տալիս, այո։ Բայց հրա շոշափելի արդյունքը քաղաքացին ո՞նց պիտի տեսնի, ձեր ընտրողը ո՞նց պիտի տեսնի։ Ելույթ ունեցաք եւ գիտեք, ելույթը ինչի համար է։ Վերջին հաշվով ժողովրդական բանկա չէր ասում են, արես պարլամենտը սահորը խոսում եք։ Ա գործ արեք, այ ախպեր, գործ։ Խոսում եք ամբողջ օրը, բայց նաև մարդկանց մենք ինչ են գլուսավոր Հայաստան։ Լուսավորում ենք, լուսաբանում ենք, որ ժողովուրդ ջան, պարլամենտ նշանակում է խոսելու վայր։ Պարլամենտ խոսելու վայր, թարգմանաբար։ Եվ այդ իմաստով պարտգամորի գործը այո խոսելն է, բայց ինչ ենք մենք խոսում։ Մենք խոսում ենք ժողովրդի ձայնը։ Այս ժողովուրդն է, չէ՞, մեզ դիմում հազարումի հարցով։ Գիտեք, ինչքան պահանջարկ կա, որ այս հարցը ամբիոնից ասեք, այս մի հարցը տվեք, ասեմ ժողովուրդ ջան, այդ հարցը անհատական ամբիոնից պետք չի ասել։ Սա գրությունով կզբաղվենք։ Այսա համակարգային ամբիոնից կասենք։ Այս մեկը պետք է օրենքը փոխենք, բայց եթե դեմք վերքենք կտապալվի։ Եկեք լոբինգ անենք, դուք այն մյուս կոմից լոբինգ արեք, մենք այս կոմից падգամավորների վրա ազդենք։ Եվ բազմաթիվ օրենքներ ընդունվել։ Ձեր գործընկեր падգամավորներից մեկը բանախոսներից մեկին հարց տվեց։ Բանախոս ասես չեմ պատասխանի ձեր հարցին, որովհետև կոռեկտ չեմ համարում եւ այլն։ Падգամավորն էլ պատասխանեց, թե մի էլ պատասխանեք, իմ համար կարևորը հարցը հնչեցնելն էր։ Այսինքն այս սկզբունքով ենք առաջնորդվում։ Չեմ մտաբերում ինչի մասին է խոսքը գնում, չեմ կարող ասել որ դեպքն է։ Կարող է ուղակի տեղեկատվությունը որպես հանրային հաղորդում տալու հարց է եղել, որտեղ ցանկացած բան որ հնչում է պարլամենտում, եթե անգամ այդ խոսքի մեջ կա հանցագործության մասին տեղեկատվություն, դա հիմք կարող քրեական գործառույցվի։ Կարող է այդ իմաստով է եղել, կարող է այն իմաստով է եղել, որ պատասխանողը պատասխան չունի եւ երևում է հանրությունը տեսնի, որ այս հարցը տվեցի, բայց ինքը պատասխանը չունի, ժողովուրդ։ Տեսեք ու մեկ դրել կամ նշանակել նախարար, նայեք ով է ձեր նախարարը։ Նայեք, ում եք դու ձայն տվել, որ ուժն եք ձայն տվել, եւ այդ ուժը ում է նշանակել նախարար։ Հանրային կոնսենսուս կա, հանրային կոնսենսուս, որ Նիկոլ Փաշինյանի կադրային քաղաքացին խայտառակությունը։ Խայտառակություն իր ամենաբարձր ռեյտինգի ժամանակվանից սկսած հիմա չեմ ասում, նայեք հիմա։ Եվ այդ իմաստով ո՞նց պետքա դու մարդկանց ցույց տաս, որ ժողովուրդ ջան, ձեր քվեարկության արդյունքում նշանակվել է մի նախարար, որը շարիկ է գլորում, որը կոռուպցիոն ռիսկերի մեջ թաղված է, որը ես անում, են անում, են անում, ո՞նց պետք է այդ տեղեկատվությունը փոխանցես։ Դուք ո՞նց եք պատկերացնում հանրային համերաշխությունը։ Ոչ մի ուժ, լուսավոր Հայաստանը կլինի, ով կով ուզմա լինի, ոչ մի ուժ, առանձին վերցրած, չի կարող այս երկրի խնդիրները լուծել։ Հայաստանի խնդիրները կարելի է լուծել միայն համախմբման արդյունքում, բոլորի համախմբման արդյունքում։ Ես չէի համախմբի բոլոր նրանց, ովքեր ունեցել են շանս եւ այդ շանսը օգտագործել են հարստահարման համար մարդկանց։ Դրա մասին չի խոսքը գնում, այդ դուք ինձ հարց եք տալի մասնագետների մասին, ընդհանրապես դա կապ չունի։ Այսօր մեր խմբակցությունում մարդկա, որ կենտրոնական բանկի խորհրդի անդամ է եղել, նախագահի աշխատակազմում քաղցարարության բարձր դասի վարչական պետ է եղել, բայց ապա քաղաքական մարդը մասնագիտական գործ արել։ Նման մարդիկ որտեղ չկան, որտեղ չեն, պետք բոլոր տեղերում պետք է նրանք ներգրավեն եւ աշխատեն։ Դրան գումարած մենք համանրական փոփոխություն ենք առաջարկում, որ Սփյուռքի համար, Սփյուռքի մեր ներկայացների համար նրանց ներգրավենք կառավարության բարձր մակարդակում։ Տեսեք, հիմա ես մարդ գիտեմ, որ կարելի է այդ մարդուն նշանակել փոխվարչապետ։ Մարդ գիտեմ, որ կարելի է նշանակել տնտեսական հարցերով նախարար։ Սփյուռքի մեր հայրենակիցներ մասն եք ասում։ Այո, եւ բայց մենք օրենքով սահմանափակված ենք։ Ինչ են արել նախկինում սահմանադրության հետ։ Ասել են, այս խաղը պետք է միայն մենք խաղանք, որովհետեւ դրսի խաղացողները մեզ այնպես ուժեղ են, եթե թույլ տանք մտնեն այս դաշտ, մեզ կհաղթեն։ Եկեք փակենք ճանապարհը։ Նա ֆուտբոլի հետ համեմատեմ, ֆուտբոլի հետ կար չհամատեմ։ Տեսեք, ֆուտբոլի ազգային հավաքականը ֆուտբոլիստ եք չէ՞ կանոն ներգրավել մենք դրսից, թե հայ, որ այստեղ չի ապրում ընդհանրապես, թե նաև օտար երկրացի։ Հիմա ո՞նց եղավ, որ մեր հաջողությունների համար մենք ֆուտբոլիստ թույլ ենք տալի ներգրավել, այլ քաղաքականության մեջ, պետական կառավարման մեջ։ Մենք դա չենք անում։ Մենք մերոնցով կկառավարենք։ Դե մենք մերոնցով արդեն զախողվել է ամեն ինչ։ Նոր իշխանությունն էլ իշխանության գալուց հետո բարձրացնում էր Սփյուռքի ներուժը ճիշտ օգտագործելու, նաև կառավարման։ Դա երկդաշինքի մեր թեզերից է, որ եկել են չնա։ Ինչու՞ որևէ բան այս ուղությամբ չարվել։ Քրիստինե ջան, ունից ասում եմ, որ դու գաք ինչ չեք անելու, ես ասում եմ, այն ինչ որ ձեզ խոստացել են հեղափոխության ժամանակ չեն արել, մենք անելու ենք։ Ո՞նց եք անել։ Դա շատ հեշտ ռեֆորմներ է, ինչ կա։ Սահմանադրությունը հենց հիմա կարող են փոխել։ Այդ կետը ինչի մասին հիմա մենք խոսում ենք։ Հարակվել չի պետք։
Hana că pe cei șoartani care poche. Cacan cam cine ne zmați, ce nu zumă. Vor fi tev ce nu zumă. Ce nu zumă vor tarmalun mătcen în mărțacțian meci. Dersit ce cățușe tarmaluna. Ce nu zumă tarmaluna iran set mărțacți. E veti mastov naev. Menki ce încasu, menkasu în Georgian, menki e nuși neng vor. Ce încaș ca andvum helați martna zmerkoh ca hava cheluț. Ես միշտ աշխատում եմ մի գող քաղաքին ինձանից խելացի մարդկանց։ Դեպի եթե ինձանից խելացի չեն, ես այնից բան չունեմ սովորելու։ Ես այնտեղ տեսել եմ ընդհակառակը։ Ընդհակառակը, որ հավաքում են մարդկանց, ովքեր ոչ կամային հատկանիշներ ունեն, ովքեր ոչ խոսք կարող են ասել, ոչ կարող են դիմանալ, ոչ կարող են ասել, «Ես բանը սխալ եք անում», եւ այդ ամեն ինչը բերել է սրան։ Դառնում ենք fake միապետական համակարգ։ Ամբողջ քաղաքում բիլբորդերի վրա արդեն շատ տեղերում ձեր լուսանկարն է։ Շուտ չեք սկսել քարոզարշավ դեռ չկա։ Դա քարոշչություն չի, քարոշչական չի, մեր հաշվետվությունն է հրապարակվել այդ բանով։ Նախքին հաշվետվությունների ժամանակ եկեք այդպես բիլբորդերով։ Այո, արել ենք, նաև Սուրբ Ծննդի ժամանակ ենք բիլբորդներ դրել շնորհավորել, ոչ ոք չի ասել, ես ինչ չեք մեր Սուրբ Ծննդի շնորհավորում Լուսավոր Հայաստանից։ Նոր տարում, չի, եւ տարբեր ժամանակ հատվածներում, եւ նաև համարներ ենք թողնում միշտ, որ կարող եք զանգել մեր ընդունարան եւ հանդիպել падգամավորներին։ Քարոշչություն չի դա, բայց ուզեմ ասել հետեւյալը, որ մինչև այդ մեր բիլբորդը տեղադրելը Քոչարյանի գրքի բիլբորդներն էր դրած, որ էլի կարող է եթե տենցա քարոշչություն համարվի։ Հենց հիմա ապագա կա սլոգանով բիլբորդներն է դրած ամբողջ քաղաքում, որ սլոգանը նախընտրական սլոգանը դրել։ Մենք դեռ մեր սլոգանը չենք որոշել։ Այսինքն բոլորը սկսել են քարոշչությունը, բացի մեզանից, բայց մենք այդ իմաստով մոնիտորինգ արել եք, ինչքան ընտրող ունեք մոտավոր։ Շատ անգերց եմ ուզում լինել։ Իրական, ոչ Facebook-յան։ Մինչև Քոչարյանի սեգմենտի ձայները կիսելը, մենք երրորդ տեղում էինք։ Կիսելուց հետո մենք ավելի շատ շանս ունենք, ամենայն անկեղծությամբ։ Իսկ կիսողները գիտեք ովքեր են, Սերժ Սարգսյանի գլխավորությամբ է ստեղծված Սերժ Ալյանս։ Այսինքն, մինչև ձեր վերլուծությամբ ընդդիմադիր արտախորհրդանական ընդդիմադիր այդ երկու դաշինքը իրար դեմ են աշխատում։ Ես չեմ ուզում ասել իրար դեմ, չգիտեմ, իրանք կիմանան, իրանք իրար դեմ են աշխատում, թե չէ, իրանք իրանք ներսում կարող է իմանան։ Ես ուզում եմ ասել, որ նույն սեգմենտի ձայներն են, եւ երբ որ առանձնանում ենք, իսկվում է այդ ձայները։ Հետեւաբար այդ հաստատուն երկրորդ տեղի հարցը սկսում է հարցական դառնալ։ Եվ ամեն ինչ շատ կախված է քարոզարշավից։ Եթե շարունակվի են մեդիաները փակ պահել մյուս ուժերի համար, որոնք նույնպես ընտրություններում մասնակից են, ձեր առաջ փակ մեդիաներ կա։ Մեզ համար փակ են Շանթի քաղաքական հաղորդումները, Արմուզի քաղաքական հանդիպումները, TV5-ի քաղաքական հանդիպումները։ Խոսքը գնում է մեր առաջին համանուն մասին, այսինքն իրանք հրավիրում են տարբեր գործիչների մեր մոտից, բայց ոչ երբեք ինձ։ Այսինքն եթե բողոքում եմ, կարող է մի ամիս հետո մի հատ եթե հրավիրեն, բա։ Հանրայինը ձեզ համար բաց է։ Հարայինի վերջին եթերը երկու ամիս առաջ եղել, այնց։ Ինչո՞ւ եմ։ Եթե զգամ որ Հարայինով եկա, կբարձրացնեմ են, բայց գոնե Հարային գնացել եմ։ Բայց ուրիշ ձեզ բան ասեմ, նույն TV5-ը, Արմենիան, Շանթը, Արմյուզը բոլորը Հարային են, որտեղ Հարային մուլտիպլեքս են օգտագործում։ Իրանք մրցույթով են մուլտիպլեքսը շահել, բայց մուլտիպլեքսը ազգային հարստություն է, դա էլ է մեր ժողովրդի հարստությունը։ Իրանք էլ չեն կարող փակել որևէ մեկի նկատմամբ եթերը, դա էլ ապօրինություն։ Եվ ոչ ոք թող չի մտածի։ Ամեն դեպքում հանրային ֆինանսավորում մասնավոր TV-ները չեն։ Ես ֆինանսավորման մասին չխոսեցի։ Եվ այստեղ որոշակի ինքնուրույնություն։ Չէ, ինքնուրույնությունը ունեն եւ ունեն իրավունք ընտրելու իրենց քաղաքական եւ ոչ քաղաքական։ Չէ, Նիկոլ Փաշտյանը ստեղծել է մի Հայաստան, որտեղ բանը քաղաքական ուժերը, հա, ունեն TV-ներ եւ այդ ուժերը միայն իրենց TV-ներին են լուսաբանում հանրային հարստությունն օգտագործելով։ Դա արդար է, թե չէ։ Ես կարծում եմ, որ դա արդար չի։ Այսինքն ես չեմ մտնում խմբագրական ազատությունների մեջ։ Ես ուրիշ հարց եմ բարձրացնում, ասում եմ, դուք ունեք մրցակից եւ ես ձեր տեխնացուի մրցակիցն եմ, դուք ինձ համար ձեր եթերը փակել եք, շատ անկեղծ։ Դուք փակել եք, որովհետեւ դուք ունեք տեխնացու, որովհետեւ դուք, եթե ես այդքան թույլ տեխնացու եմ, ինչի՞ չեք ինձ եթեր տալիս։ Բա կանչեք ձեր եթերում մի հատ ջախջախեք, ի՞նչ եք կանչում։ Մի հատ կանչեք, ինձ խեղդեք ինձ։ Եթե այդ խնդիրը չկա, եթե այտենց իրանք անմրցելի են եւ այլն եւ այլն։ Մենք ունենայինք եթերներ, բայց մենք չունենք եթերներ։ Դա նշանակում է մեր գործերը լավ են։ Հիպոթետիկ, եթե դառնում եք առաջատար ընտրություններում, պատրաստ եք վերցնել այդ ծանր բեռը, կկարողանա՞ք երկիրը ոտքի հանել։ Ես 2012 թվականին որոշում եմ կայացրել մտնել քաղաքականություն եւ պատրաստ եմ եղել թե բանդ գնալ իմ գաղափարների, իմ հայացքների համար, պատրաստ եմ եղել թե ամենամեծ պատասխանատվությունը ստանձնել եւ կրկնում եմ, ժողովուրդը ինչ պատասխանատվություն ինձ եւ իմ թիմին տվել է, դա ամենաբարձր պատշաճ մակարդակով արդյունք է տվել։ Պատրաստ ենք եւ դա ասել ենք նաեւ նոյեմբեր ամսին, երբ որ խորհրդարանում ասվեց, որ Վազգեն Մանուկյանը 17 ուժերի վարչապետի տեխնացուն է, Լուսավոր Հայաստանն էլ իր տեխնացուին առաջադրեց
Քիշեն գոր եղել է 2 տեխնացում։ Եվ այդ մի տեխնացում ես եմ եղել եւ այն ժամանակ եմ ասել որ պատրաստ եմ եւ համախմբելու եմ բոլորին։ Ինչու՞, որովհետեւ կրկնում եմ, ոչ մի ուժ, ոչ մի մարդ միայնակ չի կարող այս բերիտակից դուրս։ Ձեզ համար նախկիններ եւ ավելի նախկիններ չեն լինելու։ Ես կգիտեմ, ինձ համար բոլորը նախկին են, եթե այդպես է, բայց ես մասնագիտական հայացքով եմ նայում այդ ամեն ինչին։ Ես այնքան մարդ կա, որ կներգրավեմ այս process-ների մեջ։ Հենց հիմա անգամ ինձ քննադատող, օրինակ։ Ես հիշում եմ հեղափոխությունից հետո նախկին իշխանության բազմաթիվ ներկայացուցիչներ պատրաստ էին Նիկոլ Փաշինյանի հետ աշխատել։ Այդ հիմա են հիմա այսպես խոսում հայրախառն բաներով։ Իրանք պատրաստ էին աշխատել։ Փաշինյանը սկսեց այդ process-ը, որ մեկու մեջ անել սև սպիտակ չես քայլել բանման, այդ մարդիկ դուզ մնացին, մարգինալացան։ Բայց Նիկոլ Փաշինյանը դա սխալ արել որ այդ մարդկանց հանելա, մարգինալացրելա եւ նա փոխարեն ավելի վատ մասնագետների ա բերել։ Ավելի վատ մասնագետների։ Մենք լավ օրինակը քաղավիացան։ Մենա լավ օրինակը քաղավիացան։ Բայց այլի օրինակներ ես ունեմ շատ։ Համաձայն եք, որ ամեն մարդ պիտի զբաղվի իր գործով։ Միանշանակ համաձայն եմ, միշտ եմ ասել եւ վերջերս մի խոսակցություն եմ ունեցել Ռուսաստանի ժամանած մի շատ հարուստ մարդու հետ, որ ուզում էր հայկական քաղաքականության մեջ մտնի։ Ես ասել եմ, որ դուք չեք պատկերացնում Հայաստանի ներքին քաղաքական կյանքը եւ դուք ձեր գործով չեք զբաղվում հենց հիմա։ Եթե ուզում եք երկրի համար մի բան անել, ոչ թե դուք անձամբ մտեք քաղաքական process-ների մեջ, խորհուրդ տվեք, ներդրում բերեք, աջակցեք պետությանը, ոչ թե քաղաքական ուժի կամ բան, բայց մի եկեք անձամբ փորձեք մտնել հայկական ներքաղաքական կյանք, կարծելով թե դուք ամեն ինչ գիտեք։ Երբ որ ամեն մարդ իր գործով չի զբաղվում, մենք հանգում ենք նման արհավիրքների եւ էլի եմ գնալու իմ մտքին։ Ես երբ որ դարձա падգամավոր, ինչի՞ ես ասել ես կլասիկ падգամավոր։ Որտեւ եթե падգամավոր եմ, ես զբաղվում եմ միայն իմ գործով։ Չեմ զբաղվում բիզնեսով, չեմ զբաղվում ուրիշ եսի մինչերով, ես զբաղվում եմ միայն իմ գործով, դա համար եղել եմ ամենալավ падգամավորը միշտ։ Բան արքան, ինչու եք հաղորդում նկարում։ Ամենքը բանան է։ Այդ հաղորդումը չեք նկարում, ես ես ասեմ, այդ հաղորդումը մեր իմ զրույցն է։ Այն մասին, թե ես ինչ անեմ։ Տվյալ ոլորտի լիդերի, առաջատար մասնագետի մարդու հետ ում ես գնում եմ եւ խորհուրդ եմ հարցնում միշտ։ Չեք մտածում, որ քանի որ դրագրողները գրավել են քաղաքական դաշտը, դուք էլ հակառակ։ Ոչ, ընդհանրապես դա, եթե ես ընդհանրապես ոչ ինտերվյուեր եմ ոչ բան։ Ես այն ինչ որ տետատետ մենք խոսում ենք, ասենք, լավ, բա ո՞նց էս վիճակից դուրս գանք։ Ես ուզեցա ուղղակի դա տանք եթեր, որ մարդիկ տեսնեն, ով ո՞նց է տեսնում, թե ո՞նց էս վիճակից դուրս գանք մենք, երկրորդը նաև տեսնեն, որ մենք ոչ թե միայն մեր մոտեցումներով ենք առաջարկում, այլ մենք ամեն ոլորտի գիտակ մարդու հետ հաշվի ենք նստում։ Եվ այո, մենք կարող ենք համախմբել։ Իմ հաջորդ հյուրը լինելու է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Շատ որակյալ ընտրություն եք արել։